Հայաստանի բանտերը լիքն են ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդկանցով։ Տերոր է։ Քրեակատարողականներում էլ տեղ չկա։ Դրա համար է իշխանությունը վերջերս 1-2 հոգու ազատ արձակում, ասում են Երևանի փողոցներում։ Դեպի տեղ լինի արդեն հազարավոր մարդիկ են, տեղ կա որ տրանսպորտին պահի։ Մարդկանց չբռնեն այդքան։ Զարդն էլ է, բանը որ կարելի է 2 հոգու ազատում։ Ոմանք էլ կարծում են, որ Փաշինյանն ուզում է մարդկանց ապացուցել, թե ինքը ուժեղ լիդեր է։ Ում ուզում բանտում է, ում ուզում ազատ արձակում։ Իր ուժն է էլի ցույց տալ, ուզում եմ բռնում եմ, ուզում եմ ասեմ թողում։ Սիստեմա ինչ է, դրանով երևի թե վախեցնում են մարդկանց, ինչ որ թե ուզում են կայանան, բայց սխալ է ինձ թվում է թե բոլոր դեպքերում։ Այնտեղ են եկել է միամիտ երկիրը ղեկավարը, ու իրանից զարմանում է։ Ես ինչ եմ անում։ Ու ինչ անում է։ Մուզիկան ինչն է։ Հավաքանից ավելացնում է ուրախանում։ Քրեական գործերի մուրճը շարունակվում է կախված մնալ ընդդիմադիր առաջնորդների գլխին, նկատում են փորձագետները։ Բոլորը դիմացել են։ Հիշեցնում, որ տնային կալանքում է Ուժեղ Հայաստան դաշինքի ղեկավարը։ Օրեր առաջ էլ հանրային քրեական հետապնդում է հարուցվել դաշինքի падգամավոր Նարեկ Կարապետյանի դեմ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարին էլ գետնին գցելով ձերբակալել են, հետո կալանավորել։ Իրանց կայֆ է տալիս։ Պակասած ելնի ասել ռուսը, որ տեսեք ինչ ենք անում։ Են աժդը մարդին գցել են պոլին իր ընտանիքի առաջ։ Գալազենիկը բթացքել էր, բայց լավ կերել խմել են, վերջում էլ ասել են, բա պետք է ձերբակալեինք։ Շինարար տղայալ, մարդկանց լամնակավ են, հազարավոր մարդկանց օգնել, եկեղեցիներ կառուցել։ Երևանում կարծում են, որ ՔՊ ղեկավարը Ալիևի գլուխը շոյելու համար է ընդդիմադիր լիդերներին բանտում, որ ցույց տա, թե սահմանադրության փոփոխությունը սարերի ետևում չէ։ Դրան խանգարողները ճաղերի հետևում են։ Արդեն համրուս այլ ամեն ինչ։ Ինչ դա դուրս է։ Անիմաստ երգիրա դարել։ Փաշինյան դու ինչ ես արել, բացի ուտելուց, բացի կրփելուց, ինքը Ծառուկյանը սկի ոդի տակի ցեխը չարժի։ Փաշինյանի խոսքերը, որ մարդկանց մտածողությունն է ստալինյան, այլ ոչ թե իր իշխանությունը, հակասում է իրականությանը, ասում են քաղաքացիները։ Չեն զարմանա, որ հաջորդ վարքյանին իրենք էլ բանտում հայտնվեն, ընդամենը կարծիք ասելու համար։ Եթե Ստալինյան դարաշրջանը վրան պետք է ձերբակալ, հիմա այդ խոսալ համար կարող ազել բռնետան դատի։ Հետո կտանեն դատին, հայ, ինչ։ Զիս ինչն է փոխվելու, ոչ մի բան։ Եթե ես տեսնեմ Փաշինյան, երևի ես մի քանի հարցեր ունեմ տալու։ Հիմա եթե այդ հարցերը իրան դուր չգա, ոնց կլինի, ձեր կձերբակալեն։ Լանա Համբարձումյան, Աշոտ Մնոյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։